Սեպտեմբերի 25-ին Հայաստանի 17 համայնքներում անցկացվելու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկել է նախորդին, այն կավարտվի քվեարկության օրվանից 1 օր առաջ, իսկ սեպտեմբերի 24-ը լրության օր է։ Մեր թղթակիցը եղել է Անի խոշորացված համայնքում, որտեղ համայնքի ղեկավարի պաշտոնի համար առաջադրվել են 3 թեկնածու, այդ թվում իշխող քաղաքական ուժից։ Համայնքի բնակիչների հավաստմամբ սակայն այստեղ առաջատարը Անի խոշորացված համայնքի գործող ղեկավար Ասք համայնք դաշինքով առաջադրված Արտակ Գևորգյանն է, նրա հետ են տեղացիները կապում իրենց հույսերը։ Իսկ թե ինչ աշխատանքներ են իրականացվել համայնքի ղեկավարի պաշտոնաբարման ընթացքում և ինչ անելիքներ կան դեռ առջևում, փորձել ենք հետաքրքրվել անձամբ վավորի թեկնածու Արտակ Գևորգյանից, ով նախ մեկնաբանեց, թե ինչու է առաջադրվել հենց Ասք համայնք դաշինքով։ Քանի որ այ մեր հիմքում, մեր աշխատանքային հիմքում ընկած են ազգային արժեքները, Եվ նաև ունենք համայնքային լուրջ պարտավորություններ, դրա համար ընտանիք, համայնք, ազգ, պետություն այս համամասնության մեջ մենք փորձում ենք պարտադիր մեր ունեցած հնարավորությունները բերենք դեպի մեր ազգային դաշտ, ազգային հնարավորություններ։ Եվ ասեմ, որ այս տարիների մեջ մենք բավականաչափ աշխատանքներ կազմակերպել ու կատարել ենք խոշորացված Անի համայնքում։ Բնական է անցումային ժամանակահատված, քանի որ խոշորացման գործընթացը իր հետևանքները թողել էր և պետք էր այդ ժամանակահատվածում հնարավորություն ստեղծել, որ կարողանար անցումը ճիշտ և կազմակերպված ձևով լիներ։ Եվ այդ անցումը մենք կարողացանք լուծել սահուն, որի արդյունքում մեկ կարևոր քաղաքականություն իրականացրեցինք համաչափ սարքացում։ Եվ կարողացանք համատեղելով մեր ուժերը հնարավորություն ստեղծել համայնքներում շրջիկ նաև աշխատանքային միջոցով հնարավորություն ապահովել տեղում պատկերացնելու խնդիրները, տեղում տալ հարցերի պատասխանները քաղաքացիների և տեղում նաև գտնել այն լուծումները, որոնք պահանջում են բնակչության կողմից։ Իհարկե մենք ունենք բավականաչափ ձեռքբերումներ։ Տվյալ տարածներում մենք ունեցել ենք ճանապարհաշինության խնդիր, որոնք կարգավորել ենք տարբեր բնակավայրերում լուրջ զարգացման գործընթաց կազմակերպելով, ապահովել ենք լուսավորության ցանցի անցկացում, օրոպման համակարգերի անցկացում ներկայումս ընթացքի մեջ, ջրամատակարարման համակարգերի կառուցում, կտուրների վերանորոգում, այգիների կառուցում և տարբեր աշխատանքներ, այգիներ, հուշարձաններ, պատմամշակութային արժեքներ, որոնք մեր համար կարևորագույնն են և մեր ունեցած ազգայինը։ Հետևաբար այս աշխատանքների մեջ կան ծրագրեր, որոնք ևս մեկնարկ տրված են, կան նաև պայմանավորվածություններ, նոր հնարավորություններ, որոնք պետք է ժամանակի մեջ կյանքի կոչվեն։ Այս ամենից ելնելով մենք իհարկե այս պահին ևս պլանավորել ենք այն աշխատանքները, այն ծրագրերը, որոնք անհրաժեշտություն են, որ մենք գալիք 5 տարիների ընթացքում որպես հնգամյա զարգացման ծրագիր, որը լինելու է մեր ուղեցույցը, մեր փաստաթուղթը, որով մենք իհարկե պլանավորված յուրաքանչյուր տարում ինչ աշխատանքներ ենք կատարելու, համայնքը տանելու ենք նույնպիսի սահուն և կայուն զարգացման, որը արել ենք այս տարիների ընթացքում։ Իհարկե համաչափության սկզբունքը և խոշորացման արդյունքում, գիտեք, հիմնականում նաև ունեցանք այն հաջողությունը, որ փոքր համայնքները, որոնք առանցին ինքնուրույն չեն կարողացել շատ հարցեր լուծել իրենց սուղ բյուջեների միջոցով, մենք մասանումներ անելով և ունենալով տարբեր ծրագրեր պետությունից բերվող հզուկայր համայնքի նաև մասնակցայնությամբ ներդրմամբ ապահովել այդ հնարավորությունները։ Սա այն կարևոր դրվասն է, որը մենք շարունակական պահելու ենք, ունենալու ենք, Անին մեր բոլորի տունն է, մեր բոլորի ընտանիքը, որտեղ մենք կարողանալով համաչափ զարգացում ու կազմակերպված աշխատանքներ ապահովել, տալու ենք դրական լուծումներ։ Մենք ներկա պահին արդեն ընթացք է տրվել մեր կողմից սուբենցիոն ծրագրերի մեկնարկը, համայնքային ծրագրերը, որոնք համայնքով են նաև իրականացվում զուգահեռ, այս մոտիվացիայի մեջ մենք հնարավորություն ենք ապահովել ճանապարհաշինություն զարգացնել Մարալիք, Ձորակապ, Սառնաղբյուր բնակավայրերում, ընթանում են ջրագծերի կառուցապատման աշխատանքներ Լանջիկում և Քարաբերդում, ընդանում է որոգման համակարգերի մոնտաժ Շիրագավանում, կտուրաշինություն Մարալիգում և Աղինում, ընդանում է երերուկ տանող ճանապարհի ասֆալտապատումը պետության հետ համատեղ ծրագրով, այնպես որ այսօր բավականաչափ լուրջ ծրագրեր կան, որոնք ընթացքի մեջ են և մենք հնարավորություն ենք ապահովելու, որ կարողանա իրականում այն գործընթացը, որը միտված է համայնքների զարգացմանը, ապահովել բոլոր բնակավայրերում։ Ամեն դեպքում ես անում եմ իմ գործը և ներկայանալու եմ իմ կատարված ծրագրերով, իմ անցած ճանապարհով, ներկայանալու եմ իմ կատարվելիք ծրագրերով, որով թիմով, աշխատանքային խմբով, բնակչության նաև պահանջով մենք այն ծրագրերը, որոնք
մերն են եւ մեր ունեցած այն պլանները, որոնք կազմակերպելու ենք, կատարելու ենք այդ մոտիվացիայի մեջ։ Իսկ թե ինչպեսին կլինեն իրենք, դա արդեն ժամանակը ցույց կտա եւ մենք եւս կարաշնորթվենք մեր ունեցած ծրագրերով եւ հասկանանք ժամանակը եւ ժամանակը ցույց կտա ամեն ինչ։ Քանի որ մենք այսօրվա իշխանությունների սկսած 18 թվականից զարթված այդ իշխանության բոլոր գործունեությունը մեր ոչ միայն մեր համայնքի, այլ ամբողջ ազգի վրա շատ մեծ սպի է տողել, սկսած իր խոստացած և կատարված գործողությունների արդյունքում։ Պատերազմ, գերիներ և ամբողջ Հայաստանի և Արցախի գործանում։ Այդ կատարված քաղաքական պաշտպանության ողջունելիս ելնելով, ինչպիսին է լինի մեր համայնքի տեխնացումները, բացի քաղաքական պաշտպանության տեխնացումից, ես ցանկացած Դաշինքի ցայն կտամ։ Մարալի քաղաքի բնակիչ Հակոբ Ավդայլյան, ընդրություններին ճիշտ ասած նախապատրաստում ենք եւ միանշանակ բոլորիս ցայնը Գևորգյան Արդադին, քանի որ նա երկար տարիներ աշխատել է համայնքի համար, շատ մեծ գործեր է կատարել եւ հուսվում ենք, որ իր թերի թողած, կիսատի թողած գործերը կհասցնի ավարտի։ Միանշանակ Գևորգյան Արդակ։ Իսկ առողջ մրցակցություն ակնկալում եք, որ լինելու է առողջ մրցակցություն։ Ես չեմ կարող ժողովրդի կարծիքը միանշանակ ճիշտ արտահայտել, բայց եւ այնպես այն կարծիքին եմ, որ ժողովրդի 70-ից 80%-ը Գևորգյան Արդակին կնվեր, որտեղ նույնիսկ եմ կրկնում, ունի աշխատանքային փորձ, աշխատել է Հավագանի մեծ շատ գործեր է կատարել համայնքի համար եւ նույնիսկ եմ հակամարտում կրկնել, կշարունակի գործը ավարտին հասցնելու։ Արմեն Փոզիկյան, անի համայնքին որպես ղեկավար ես տեսնում եմ Արդակ Գևորգյանին, նրանից բացի ոչ մեկն է Երևանը այս համայնքը չի կարա այդ տեսակ կառավարել, ոնց որ այս հրավատությամբ ինքն է կառավարում։ Ուրիշ ինչ ասեմ։ Իսկ նախընտրական այս պահին ինչ մթնոլորտը ովքեր են առաջադրվել եւ առաջադրվել են Արմեն Սարբեգյան, Արմեն Սարբեգյանը, բայց գտնում եմ, որ չի կարա ինքը այդ տեսակ կառավարել, ոնց որ այս պրոդուկտը Արդակ Գևորգյանն է կառավարել։ Իսկ ինչու՞մ եք այդպես վստահ, որ տեսել եմ ես մարդու աշխատանքը ու դժվարությունները,